Նախ շատ կարևոր էր հաղթանակը, այսինքն 3 միավորը, որը վաստակեցինք, ինչպես եւ առաջին խաղերում հիմնականում լինում է մրցաշրջանը, կարելի ասել այդպես, երկար դաթարից հետո միշտ ավելի շատ պայքար է լինում, որը որ ականատես եղանք ավելի շատ եւ եթե առաջին խաղակեսում, բայց երկրորդում կարծում արդեն խաղացինք մոտավոր ավելի շատ մոտիկ ենք այն խաղին, որը որ պետք է խաղանք եւ պատրաստվում ենք ամբողջ սեզոնի համար, որը որ իստում ավելացրել ենք մենք այս նախապատրաստական փուլում համատած անցած սեզոնի եւ կարծում երկրորդ խաղակեսում ունեցանք հնարավորություններ եւ այդ հնարավորություններից մեկն օգտագործեցինք մրցակիցն էլ առաջին խաղակեսում իր հակագրողների երկար փոխանցումների արդյունքում ունեցավ 1-2 պա որը որ պետք է շտկել։ Ամենայն դեպս կարծում եմ ընդհանուր առմամբ առաջին խաղի համար լավ էր եւ շնորհավորում եմ մեր ակումբին։ Հարցեր։ Առաջնանեն ինչ կասեք Միրանյանի խաղի մասին եւ ինչու են բացակայում ձեր երկու նորեկները, ասել հայտարարված էին 23-ի մեջ կային հայտարարությունը։ Հա։ Նախ նորեկների մասով դեռ 100% պատրաստ չեն այդ իսկ պատճառով էին բացակայում։ Իսկ Միրանյանի խաղի մասին նա կատարեց իր գործը, թե գոլի հեղինակ դարձավ, թե մեծ ցավալի աշխատանք կատարեց, նա էլ անցած մրցաշրջանում էր բաց թողել եւ լավ հանդիպում անցկացրեց, կարծում եմ։ Պարոն Արզումանյան, դուք ուրախտուի պաշտոնական կայքին տված հարցազրույցում նշել էիք, որ կորոնավիրուսի բռնկման պատճառով թիմում ծեր նախապատրաստական ծրագրերը չէր հաջողվել արժեք իրականացնել, ինչ կարծիք եք դա, ինչ ազդեցություն կունենա թիմի ելույթների վրա, թե առաջնությունում, թե չեմ կարող ասել ոնց կազդի, բնականաբար երբ որ պլանավորում ես մեկ բան եւ ստիփաց ես լինում հանգամանքների բերումով փոխել եւ այլ բան ստանալ, բնականաբար դա այն չէ ինչ որ մենք ցանկանում ենք, թե ինչպես կազդի չեմ կարող ասել, կրկնեմ, քանի որ ֆուտբոլ է, բայց ամենայն դեպս չենք պատրաստվել այնպես, ինչպես որ պլանավորել էինք, բայց կարծում եմ այն ինչ որ ունենք մաքսիմում կարողացանք ստանալ եւ հուսամ եւ վստահ եմ, որ լավ հանդես կգանք։ Եվ մի վերջին հարցը, ինչ խնդիր եք ասում թիմի առաջին։ Նախ, կարճաժամկետ, մենք ամեն խաղին խաղում ենք հաղթանակի համար, իսկ ընդհանուր վերջնարդյունքում բնականաբար մեր առաջնային նպատակը, այսինքն երկու նպատակ, առաջնայինը գավաթը հաղթելն է, իսկ առաջնությունում պետք է մոտենանք նախ առաջինը երրորդ տեղում գտնվող թիմին, այսինքն մրցանակային եռյակում ամեն խաղ հաղթելու դեպքում այնտեղ կլինենք։